Բոստոնի ամենամյա մարաթոնի ժամանակ երկու ռումբերի պայթյունները խուճապի էին մատնել մարաթոնի մասնակիցներին և դիտորդներին, մինչ օգնության աշխատախմբերը շտապել էին օգնել ծանրորեն վիրավորվածներին, որոնց թվում վերջույթները կորցրած բազմաթիվ մարդկանց։ Միացյալ Նահանգների նախագահ Օբաման խոստացել է այդ գործողություններում ներգրավվածներին հայտնաբերել և պատժել։ Պայթյուններից մի քանի ժամ անց տեղական և դաշնային իրավապահ մարմինները խուզարկել էին Բոստոնի մոտակա արվարձանում գտնվող մի տուն և այնտեղից դուրս էին կրել մի քանի տոպրակներ։ Միաժամանակ աշխարհի բազմաթիվ երկրների ղեկավարներ ցավակցություններ էին հայտնել զոհերի հարազատներին և տուժածներին և դատապարտել հարձակման գործողությունը։ Ավստրալիայի վարչապետ Ջուլիա Գիլարդի բարերով Ավստրալիան անվերապահորեն դատապարտում է այս դաժան և անիմաստ հարձակումը ուղղված ամբողջ աշխարհի կողմից սիրված մի իրադարձության դեմ, որին մարդիկ մասնակցում են միայն բարի և ուրախ նպատակներով։ Իսկ Լոնդոնում այս քաղաքի առաջիկա մարաթոնի կազմակերպիչները հայտարարել են, թե Բոստոնի դեպքերից հետո վերանայում են իրենց անվտանգության ծրագրերը։ Մեծ Բրիտանիայի սպորտի նախարար Հյու Ռոբերտսոնի համաձայն, անվտանգության հարցերով աշխարհի լավագույն մասնագետները զբաղվում են կիրակի օրը Լոնդոնում ապահով և անվտանգ մարաթոն անցկացնելու հարցով։ Բոստոնի դեպքերից հետո անվտանգության միջոցառումները մեծապես խստացվել են նաև Վաշինգտոնում, Նյու Յորքում և այլ խոշոր քաղաքներում։ Իսկ մինչ այդ Բոստոնի պայթեցումների համար առայժմ ոչ ոք պատասխանատվություն չի ստանձնել։ Արաքսիվան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։